2019 թվականին ենք առաջին անգամ դիմել եւ համահայտատու հասարակական կազմակերպությունների հետ միասին ծրագիրը մեծ շանս ուներ հաղթելու, սակայն մենք զիջեցինք կապանին 2019 թվականին, բայց SMS հաղորդագրություններով առաջին տեղն էինք հանրապետությունում եւ առհասարակ առասարակ 3 եւ 4 վերջին 3-4 տարիների ընթացքում Հրազդանի համայնքապետրանը, հանձինս Հրազդանի համայնքի ղեկավարի եւ աշխատակազմի անհնարավորն ու անհնարինը, որ մեր քաղաքում բաց թողնված վերջին տարիների ընթացքում այն ոլորտները հիմնականում երիտասարդության զբաղվածության, մշակութային, կրթական այդ բոլոր ոլորտներում այդ բաց թողնվածը լրացնելու համար եւ բոլորովին պատահական չէ, որ երկրորդ անգամ համայնքապետրանը նախաձեռնեց դիմել այս ծրագրին 2021 թվականին եւ շատ բուրըն եւ դժվարին մրցակցային պայմաններում Հրազդանը հրճակվեց Հայաստանի Հանրապետության 2022 թվականի երիտասարդական մայրաքաղաք եւ հուլիսի 30-ին բացման հանդիսավոր արարողությունը եղավ մեծ միջոցառումների ծրագրով եւ վաղը ակնկալում ենք ոչ միայն Հրազդանի տարածաշրջանի, Կոտայքի մարզի, այլ ողջ հանրապետությունից երիտասարդական հասարակական կազմակերպությունների, մեր ակտիվ երիտասարդների, մեր բոլոր հայրենակիցների մուտքը Հրազդան եւ սիրով հրավիրում ենք մասնակցելու տոնական միջոցառումների նվիրված երիտասարդության միջազգային օրվան, որը այդ միջոցառումների մեկնարկը կտրվի ուրեմն ժամը 10-ին Հրազդան քաղաքի Սպանդարյան Երևանյան Միասնիկյան փողոցների խաչմերուկում մեր համակարգացների հայտնի կլոր բակում, որտեղ տարիքային անսահմանափակում սպորտային ժամանցային մրցույթ կլինի ավագ սերնդի ներկայացուցիչների եւ երիտասարդների մեջ, այդպիսով մրցույթի նպատակն է խրախուսել սերունդների համագործակցությունը եւ համերաշխությունը, դա 10-ից 11:30-ին։ Այնուհետեւ կարևորագույն միջոցառում է սպասվում Հրազդանի համայնքապետրանի վարչական շենքում, հասցեն Սահմանության հրապարակ 1 կենտրոն թաղամաս, վարչական շենքի երկրորդ հարկ, որտեղ տեղեկատվական օր եւ երիտասարդական հնարավորությունների տոնավաճառ կլինի Կոտայքի մարզի երիտասարդների համար, երիտասարդական նախաձեռնությունների եւ երիտասարդական հասարակական կազմակերպությունների։ Ուրեմն նախորոք այդտեղ այդ համաժողովին երիտասարդական հնարավորության տոնավաճառին մասնակցության համար պատրաստվել է հայտադիմում, որին դիմել են մեր երիտասարդները, հիմնականում այստեղ նախարարության համապատասխան պաշտոնատար անձինք խոսելու են երիտասարդական քաղաքականության մասին, որը տանում է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակութային սպորտի նախարարությունը, երիտասարդական քաղաքականության ռազմավարության մասին, իրենց փորձով կկիսվեն 2021-22 թվականների միջազգային ծրագրերին մասնակցած մեր հայրենակից երիտասարդները եւ հնարավորություն է տրվելու մեր մարզի հասարակական կազմակերպություններին որոշակի ժամանակահատվածում ներկայացնելու իրենց ծրագրերը, իրենց հնարավորությունները, թե ինչ են իրենք առաջարկում մեր երիտասարդներին, լինի դա կամավորության, դասընթացների տեսքով, ինչու՞ չէ նաև աշխատանքների տեսքով, աշխատանքի տեսքով եւ իհարկե նաեւ մենք ունենալու ենք երկրորդ հարկի նախասրահում մարզային հասարակական կազմակերպությունների տաղավարներ, որտեղ ներկայացնելու են իրենց գործունեությունը եւ այն ինչ որ ինչի կարիք ունեն մեր երիտասարդները։ Այսինքն իրազեկման շեշտադրում է։ Այո, իրազեկման, որ կան ինչու՞ չէ նաև ոչ միայն տեղական, այլ նաև միջազգային բազմաթիվ ծրագրեր, որոնք հատկապես մարզաբնակ եւ համայնքային երիտասարդները, իսկ մեր համայնքում մեր երիտասարդները ակտիվ են, իսկ համայնքապետան անում է հնարավորն ու անհնարինը ոչ միայն անհատ երիտասարդների կողքին լինելու, այլ նաև մեր բոլոր հասարակական կազմակերպությունների հետ մենք բավականին մեծ սերտ համագործակցության մեջ են գտնվում եւ
բոլոր հնարավոր միջոցներով համայնքի ղեկավարը, համայնքապետարանի աշխատակազմը ցանկանում են խրախուսել նրանց գործունեությունը, որովհետև քաղաքացիական հասարակության հենց մեր երիտասարդները քաղաքացիական հասարակության ամենաակտիվ հենց առաջին են, այսպես ասած, առաջնագծում երիտասարդներն են, որպեսի եւ համայնքում տարիներ շարունակ եղած այդ շատ ոլորտային բացերը լրացվի, եւ իհարկե շատ տեղերում ցավոք սրտի համայնքապետանը սկսում է զրոյից։ Հաջորդիվ պետք է ասել, որ դրանից հետո մենք ունենք 14.00-ից 18.00-ին շատ հետարքիր միջոցառում, որ առաջ անգամ էր ազդանում անցկացում, սթրիթ արտ վարպետության դաս Արեկ Բալայանի հետ, որը մեր համահայտատու հասարակական կազմակերպության երեխայի և ընտանիքի զարգացման կենտրոն բարեգործական հասարակական կազմակերպության գրասենյակում է լինելու, Կոտակին Ֆոտանը, որտեղ տեսական դաս է լինելու արվեստասեր երիտասարդների համար, 12-14 տարեկան և բարձր երեխաների համար, եւ որից հետո Շառլ Ազնավուրի անվան քաղաքային զբոսայգում լինելու է սթրիթ արտի այդ արդեն գործնական մասը, իդեպ ասեմ, քաղաքային զբոսայգին վերջի 3-4 տարիների ընթացքում է շունչ առել, շնորհիվ համայնքի ղեկավարի ջանքերի, մեր քաղաքային զբոսայգին հայտնի է ողջ հանրապետությունում, Եղևնիների պուրակ անվամբ, Եղևնիների պուրակը ծառատունկ այդտեղ Երևնիների կատարվել է դեռևս 1930-ական թվականներին, եւ շատ հյուրեր ենք ունենում Երևանից եւ հարակից մարզերից, երբ որ ծաղկման շրջան է լինում Երևների մոտ, Ստեփանավանը հեռու լինելով հանդերձ, մեր մոտ գալիս են այդ փոշու շատ առողջարար է, այո, Երևների, եւ փոշոտման ժամանակաշրջան մեծ զբոսաշրջիկներ են լինում հենց մեր հայրենակիցները, եւ այնտեղ հիմա մեծամասշտաբ վերակառուցման աշխատանքներ են կատարվում, ծառուղիներ, հետիոտնային ուղիներ, հեծանվավազքի համար, եւ այնտեղ այս տարի նաեւ ծրագրված է բացօթյա բեմահարթակ, հենց բնության գրկում այնքան համահուն չէ հենց այդ անտառային մասին, Եղևնիների պուրակին, որ այնտեղ նաեւ բացօթյա միջոցառումներ կարող ենք իրականացնել, որից հետո 16.00-ից 17.00-ին քաղաքային շրջարձ հրազդանի տեսարժան վայրերով։ Պիտի ասեմ, որ հրազդան համայնքը թեև ունի 1959 թվականին է կազմավորվել որպես քաղաքային համայնք, անվանակոչվել Հրազդան, եւ անցյալ տարվա վերջին տեղ ունեցավ համայնքների խոշորացում, եւ մեր Հրազդանի շրջագծի մեջ ընդգրկվեցին նաեւ հարակից 4 գյուղական բնակավայրերը, միացան նախկին 7 գյուղական բնակավայրերին, եւ մեր քաղաքը իր յուրահատկություն ունի հանրապետության մեջ, միշտ մենք սիրում ենք դա շեշտել, որ քաղաքային եւ գյուղական կոլորիտային այդ խառնվում են իրար, եւ շատ հետարքիր մենք ներկայանալի տեսք ենք ունենում, որովհետեւ քաղաքը ոչ միայն բազմաբնակարան շենքերն են, հետ նախկին արդյունաբերական, այժմ արդեն հետ արդյունաբերական տնտեսությունը, նշանավոր գործարանները երբեմնի խորհրդային շրջանի, այլ հենց մեր պատմամշակութային ժառանգությունը, որը քաղաքի մի ծայրից սկսում է, մյուս ծայրում արվարձաներում ավարտվում, մենք ունենք ինչպես մեր թվարկությունից առաջվա դամբարանադաշտային մեծ հուշարձան կոթողներ, այնպես էլ միջնադարյան, ուշ միջնադարյան եկեղեցական համալիրներ, վանական համալիրներ, խաչքարային մեծ դաշտեր, և ինչու չէ նաև խորհրդային մոդեռնիզմի ճարտարապետական մեծ հուշարձաններ, որ խորհրդային միության ժամանակ ճանաչված ճարտարապետներն են ստեղծել այդ կոթողները, և իհարկե շատ ժամանակ ասում են Հրազդանը Երևանին մոտ է, և հիմնական մասը զբոսաշրջիկների, անգամ ներգնա զբոսաշրջիկների գալիս են Ծաղկաձոր, Հանքավան, Սևան, բայց Հրազդանը գտնվելով այդ
coordonatneri hens Khachmerukum, idep hens razdani mer ait Khachmeruken el hanrapetutyan mech kentronakan coordonatnerov kentronne gtnvum, menk naev nerkayanumenk mer tesarjan husharzan tesarjan vayrerov yev khakhapetranne hamaykhapetan nakhadzernel e ait turistakan zbosashrjayin tura, vora anzamp yes nerkayatsnelu em mer khakhaki hurerin yeritasarnerin marza mer marzi te մեր բոլոր հուշարձանները։ Դրանից հետո 18:00-ից 18:40-ին բացօթյա ինտերակտիվ խաղ Սամանության հրապարակին կից Պուրակում, խաղի նպատակն է ներկայացնել աշխարհում հաջողությունների հասած կանանց մրցույթի հաղթողների համար, ինչպես որ տարիքային անսահմանափակում մրցույթի նախատեսված են մրցանակներ։ Եվ իհարկե օրը կեզրափակվի Սամանության հրապարակում համերգային մասով Նեմրա բենդի կատարմամբ, որին շատ են սպասել մեր երիտասարդները եւ ոչ միայն մեր համայնքի եւ տարածաշրջանի, այլ հարակից բոլոր բնակավայրերի